2025 թվականի դեկտեմբերի 16-ին Pan Armenian TV եթերում ցուցադրվող Հարզնաձորի Legend սերիալի 78-րդ սերիան մեկ անգամ հաստատում է, որ սերը լեգենդը միաձուլված պատմության մեջ կարող են հնչել ուժեղ ժամանակակից։ Սերիալը նրբորեն կապում է անցյալն ու ներկան, ստեղծելով զգացմունքային խորը մթնոլորտ։ Արպի կերպարը, որը մեծացել է Հարսնաձորի մոտ, առանձնահատուկ նշանակություն է ստանում։ Հարսնաձորի լեգենդը դառնում է ոչ միայն գեղեցիկ պատմություն, այլ Արպիի ճակատագրի արտացոլումը։ Նրա սերը Հայկի հանդեպ անցնում է փորձությունների միջով, որտեղ բախվում են հավատը, ցավը, տարիներով կուտակված վրեժը։ Այս ներքին լարվածությունն է, որ սերիալը դարձնում է ազդեցիկ անկեղծ։ 78-րդ սերիայում իրադարձությունները հասնում են վճռորոշ փուլին։ Դիմակավորված ճշմարտությունները սկսում են բացահայտվել, իսկ հերոսները կանգնում են ընտրության առաջ, որը կարող է փոխել ամեն ինչ։ Անցյալի ստվերները շարունակում են ուղեկցել ներկային, սակայն հենց այստեղ է ծնվում հույսը։ Այս սերիան առանձնանում է հուզական խորությամբ, հիշեցնում, որ իրական սերը միշտ փորձության մեջ է ծնվում։